Մի վտանգի ենթարկեք ձեր ընտանիքին, հետո էլ ասեք, պարոն Ղուկասյան, 25,000 դոլար մարդ է, փող ենք տվել, որ գանք հասնենք Ամերիկա, բոզի տղեն խոփեց։ Ձեզ հետ եթերում է Վարդան Ղուկասյանը, այս շաբաթվա մեր վերջին թողարկումը։ Այսօր մեր եթերը իր բնույթով ես այսօր տեսնում եմ բավականին ծանրաբեռնված է լինելու, այն որ ասում եմ, խնդրում եմ հարմար տեղավորվեք, վերցրեք պիվա, կուլտուրականությունը ցախչի, գարեջուր, այտոնդենց, չիպս, միպս, ինչ են ասեմ դրանց եւ այլն, դիրքավորվեք, սկսվում է նո դասընթացները, երկու ժամանոց։ Մեր մշտական անդամները իրենց տեղերում են, պարոն Աբազյան, հետո Անդոյ, Մալչիկ Պա Իմինի Սասուն, Վայղազարյան դիվանագիտական ազնագիր ունի ձեռը, Արամ Հովանիսյան եւս դիվանագիտական ազնագիր ունի միամյա ժամանակով, Աննա Վարդապետյան գլխավոր բալետմեյստեր, Ուրին տեղակալ տհաճ մարդ, Արգիշ Քյարամյան երկնային գրասենյակի ծնունդ, Ռուզիկ եւ Քրիստիկ արդեն կազմ պատրաստ, զուգված, զարդարված, պշնված, ներկված, գեղեցկացված, տեսքը տեղը բերված, կայնուկ։ Երկուսը մոտենում եք դրանը, այս անգամ բացում ենք դռները տարժեստվենի։ Մեկը մի ռուսկի ցաբրնա, մեկը մյուս ռուսկի ցաբրնա եւ բաց բաժը երաշխությամբ լավ թող։ Եվ բացում ենք դռները։ Ներս ենք հրավիրում այսօրվա մեր հյուրերին։ Պետրոսյան Տիգրան, նախկին քրական գլխավոր վարչության աշխատակից, ՍՊՈ-ի Գալյանի հետ միասին։ Սիսի բոզի տղա, Աբազը ստեղամ, դալշը, Նորադուսի մեր ազգապնակցությանը, Նորադուս գյուղի բոլոր անուշապերները, համեցեք, տակ, Գևորգ Նալբանդյան, Տոլի Շվեդիայի քաղաքացի, Տոլի Հայաստանի քաղաքացի, Տայիստվինի օլիգարխ, եւ իր փաստաբանի հետ միասին մնացական Մարուկյան, Զախոզյան մեծ, էսի մեկ, էս մածանն էլ պրծով։ Դեմարի էս երկու մածանով աշխատի, դրա մի մալակ աշխատեք։ Так. Սեր Սաքսյան Ռոբերտ Քոչարյան, իրանց նաֆարով, Սեր Սաքսյանի հետ միասին Նարեկ Սարգսյանը, աղբոր տղա Գոնսալես Նարկամանգանը, Սաշիկ Սարգսյանը, Սերժի աղբերը, որ սախիցունիցուն էր, Արաբակ Միրզոյան բոզի տղեն, Նուբարաշենի հոգեբուժարանի տնօրենի տեղակալ Արմեն Հակոբյան եւ Զորակոչային բաժնիվարից բաժնիվարիչ Մհեր Ուսյան, Գլոբալ Տուր ընկերության սեփականատեր Կարեն Հովանիսյան, Սաուվա Արտակ Բալայան, Արցախ բանկի տնօրեն, որ հիմա թռածա, Так, հերթով բաշտուղանք էլի, Եղիազար Վարդանյան, Քաղշին կոմիտեի նախագահ, Պոռնիկի տղա, անցի, Ավետիս Կարագուլյան, Սերժի բոզի տղա, Առաքել Օքսենի Միրզոյան, Եվրոպայի չեմպիոնը եղե, բախտը բելա, այս բունի մի անգամ եղելա չեմպիոն, անցի Չաթլախ, Գաբրիել Ջենբերջյան, անցի բոզի տղա, Նորզով սուպերմարկետների տնօրեն Արամյան եղբայրներ, հանձինս Մեսրոպ Արամյանի, անցի Ղախպի տղա, Երևան ավտոբուս պարկի տնօրեն Բեգլար Կիրակոսյան, տեղակալ Նորայ Սուրքյասյան, երկու բոզի տղեկով, Ոմն Գևորգ Գյումրից,
Մարալիկում ֆաբրիկաների սեփականատեր, որ ներկա է գտնվել Աննա Բոլեյնի ճաշկերույթին, անցի սախ Մարալիկը ծսսնի քեզ։ Երևանի մետրոպոլիտեն, ընկեր Բաբո, Բաբո, Բաբքեն, տնորեն անցի, իա մամլո խոսնակետ միասին։ Ֆուտբոլի ֆեդերացիա, Մելիք Բեկյանի իա տեղակալ Նիկողոսյան Պոռնիկի տղու հետ միասին եւ բոլոր ֆանակումները։ Եվ իհարկե ներս մտնում Հայաստանի Հանրապետության դարի ագարկա Աննա Բոլեյն իա բոզի տղա մարդու հետ միասին։ Վազգենի քուր ղախպի տղեն իա ծծերով ու չալոնկաղա Արտակ Զեյնալյան բոզի տղու հետ միասին։ Ale soresi cum șote. Вся семья в сборе. Ուրեմն Անդո։ Մեզ ահազանգում են քաղաքացիներ ընկերաբաց։ Կապված Նոբարաշենի հոգեբուժարանի հետ կոչումը հապակ, չգիտեմ սրա բան է, հապավումը մնե Նիկասայի ցալ։ Ուրեմն տնորենի տեղակալ Արմեն Հակոբյան եւ Զորակոչային բաժնի վարիչ Մհեր Ուսյան։ Գրի այդա։ Ուրեմն հակակոռուպցիոն կոմիտեն այն ղախպի լարտի ծծանի հետ հիմնարկը սրանց բռնելա գումարով մարդ ազատելու վրեն։ Նախ մենք երևակայես մի տարի շարունակա այդ թեման անընդհատ շոշափում ենք, փողով ազատվածներին զանգում հաղորդումը տալիս ենք ռազմական ոստիկանություն, արդեն 200 հոգու մոտավորապես առնազգանում տվել ենք, սենց ցուցանիշ չի ունեցել ռազմական ոստիկանությունը իր գողության ողջ ընթացքում, հայտարարում եմ պաշտոնապես, եթե ռազմական ոստիկանության շտաբը կարա հլնի ուբիդիտ անի, որ գիտեք ինչ, այն Վլադիմիր Գասպարյանի պաշտոնավարման ամենալավագույն տարիներին մենք ունեցել ենք ռազմական ոստիկանությունը, ունեցելա նման բան, որ 100 քանի հոգու անունազգանուն զանգեն եւ տան կամ առասարակ նման փողով ազատվածների առելի քանակ նման ինֆորմացիոն բազա 1 տարվա մեջ, բացառվում է, չի եղել, հայտարարում եմ ամենայն պատասխանատվությամբ։ Եվ ես տեղեկատվությունների մի մասը, բնականաբար ես ոչ հասկանում եմ, փոխացվել է հակակոռուպցիոն կոմիտե։ Եվ հակակոռուպցիոն կոմիտեն փաստով, ես ոչ հասկանում եմ, բռնել է այս երկու բոզի տղին, Արմեն Հակոբյանին եւ մեր բանին, Ուսյանին, որոնք մինչեւ օրս պաշտոնավարում են եւ մինչեւ օրս շարունակում են մարդկանց փողով ազատել պարտադիր զինվորական ծառայությունից, գրելով տարբեր տիպի հոգեկան հիվանդություններ։ Գլխավոր դատախազ Բալերինա Աննա Մարտապետյան։ Ես ուզում եմ հասկանալ մի բան, եթե մարդը մեղադրվում է պաշտոնական դիրքի չարաշահման մեջ, փող վեկալի մարդ ազատի, փող վեկալի մարդ ազատի, հա, ինչի այս մարդը պաշտոնավարում, ինչի է մինչև օրս Արմեն Հակոբյան եւ Մհեր Ուսյան այս երկու ղախպի ծնողները շարունակում են պաշտոնավարել այն դեպքում, երբ որ մեղադրանք կա, որ այս մարդի փողով մարդ են ազատում, ու մինչև հիմա էլ ազատում են, ինգեր Անդո, ինգեր Աբաս։ Ես ակնկալում եմ Անդո քեզանից, որ կար ժամանակահատվածում կամ սրանց դու պիտի ուղարկես բերդ, կամ դե Սասուն բոզի տղու վրա չի ազդում ոչ մի բան, ուզում ես աղջկան ծծրա, ուզում ես փեսեկին ծծրա, ուզում ես կնգան ծծրա, ում ուզում ես ծծրա, Սասունի դուրը գալիս է, Սասունը հաճույք է ստանում, Սասունը երևի միակ մարդն է այդտեղ ներկա գտնվողների միջից, ում դա դուր է գալի, ոչ դա դուր է գալի Եկնային գրասենյակի ժառանգին, ընկերազգիշտին, ոչ ընկերաննային, ես գիտեմ, ոչ մեկին դա դուր չի գալի, ոչ մեկին։ Որովհետև ուզեք թե չուզեք, ինչքան է դուք ձեզի հույս տակ, հա, Վարդան Ղուկասյանի այս միկրոֆոնը դա 1 միլիոն մարդ այս ամեն եթերը նայեմ է, ըստ ՀՄԿ-ի հաշվարկների, 1 միլիոն YouTube, Telegram, Instagram, Facebook, չգիտեմ, TikTok, MikTok եւ այլն։ Ահա, ու 1 միլիոն մարդ ամեն օրը մեջ լսում եմ, ես ոնց եմ մտնում ձեր տուն։ Բայց ես բոզի տղու վրա չի ազդում, բացարձակապես։ Ինքը աղջկան էլ կարա ծսնի, իա չգիտեմ կնգան էլ կարա ծսնի, նույնիսկ կարա անի այդ հիչ։ Աղջկան, փեսուն, խնամիներին եւ կարեւորը Սասունի համար փողն է։ Փողը լինի տուն, հանի քակի աղջկա դոշերին։ Ապլաուզ։ Էս էս մարդու մոտ։ Բայց դու հուսամ դուք այդ մարդը չեք, չէ՞։ Զբաղվեք էս բոզի տղով։
այս հոգեբուժարանի Արմեն Հակոբյանով եւ Մայիս Ուսանով։ Մյուս բողոքը Վահե Ղազարյան եւ ընկեր ուր արգիշտ, ընկեր արգիշտ։ Ուրեմն գլոբալ տուր։ Քաղաք աշտարակ։ Սա վերաբերյալ ես կարծեմ, հա, լուսանկարը բանը կա։ Գլոբալ տուրը գտնվում է պոլիսի դիմաց, ասիքան ոստիկանության դեմ նայեց աշտարակը։ Տվյալ անձը Կարեն Հովանիսյան, ով հանդիսանում է գլոբալ տուրի սեփականատերը, 22,000-ից $25,000 անօրինական մարդաղրգն Ամերիկայ, չերես Մեքսիկա, կեսին խափը, կեսին կծեմ, կեսը գնամ հաստամ Մեքսիկա թակամա մեքսիկների վրա եւ այլն։ Տասնյակ մարդիկ բողոքում ու բողոքում են եւ ամբողջ խնդիրը նա է, որ Կարեն Հովանիսյանը նախկինում եղել է դատված, ընդամենը բանը վերջի ժամանակն է նա դուրս եկել։ Շենգեն վիզա $5,500 գործանում է չերես Հունաստանի դեսպանատուն եւ չերես Իտալիայի դեսպանատուն։ Գումարները վեկալելով ագարկա կնգահետ Եվրոպաներն է մանգալը, ոչ թե տեղադրվեց։ Այո, տեղադրվեց, ես ուրիշն եմ դնում իմ Telegram կանալում եւ կուչ եմ անում աշտարակի ժողովրդին, եթե մարդիկ կա, որոնք որ դուժել են, իսկ մարդիկ շատ կա, որ դուժել են, գնացեք արգիշտի հիմնալ։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ պիտի նոր-նոր օգտվեն այս բոզի տղուց, որ ինքը տիպը ճամփը մձեզ Մեքսիկայով ամերիկաներ, ժողովուրդ զերտ մնացեք, զերտ մնացեք այս բոզի տղությունից։ Ես հասկանում եմ ձեր մոլուսկը, ձեր եսի մինչեք, ձեզ թվում աստեղ ծառների վրա են դոլարնի աճը եւ այլն եւ այլն, ուզում եք ակ ամերիկա, եկեք վիզայով եկեք, գոնե վիզայով եկեք։ Այդ Մեքսիկայի այդ գնչուական ճանապարհները, այդ ահրելի փորձության մեջ մի քցեք ձեր ընտանիքի անդամներին։ Ահագին մարդիկ նամանավանդ հայկական ազնագներով գալի հաստամ են Մեքսիկա, Կուալալումպուր, Մալալումպուր, չգիտեմ ինչ է դրանց քաղաքը անունը, ասեմ բանը Կուալալումպուրն անտերի մայրաքաղաքն է, գան կհասնեն Մեքսիկա, հենց այրոպորտից հետ են տալի, հենց այրոպորտից պահական պասպորտը տենում են, թքմեն վրետ հետ են տալի, որովհետև գիտեն, որ դուք այդտեղ ինչքան էլ իշտեք Մեքսիկայի հյուսիս, միևնույնն է, դուք պիտի բարձրանաք հարավ։ Կուտը մի կերեք, ինքը $100-ը վեկալը մա ձեզ հարցնում է Մեքսիկա, Մեքսիկայի այրոպորտից թքմեն ձեզ վրեն հետ են տալի, հիմա կասեն, մենք ընդ մարդիկ ունեինք, որոնք որ դիմավորում անցկացնում են։ Այո, տես բաներ էլ կա, այրոպորտից դիմավորում անցկացնում են, բայց արդեն հետոն ինչա լինը, որ մի նարկոկարտելի ձեռը կընկնեք, ոնց կլինի, ինչ կլինի, մի վտանգի ենթարկ Տիխուանա, մի վտանգի ենթարկեք ձեր ընտանիքին, հետո էլ ասեք պարոն Ղուկասյան, $25,000 մարդա փող ենք տվել, որ գանք հասնենք Ամերիկա, բոզի տղեն խապեց։ Իսկ սա ում խնդիրն է, ընկերաբաս, ձեր խնդիրն է, բռնում եք, չեք բռնում, այնա մտել է, դատվել է, հելել է, նորից նույն բոզի տղությունը անում է, նորից նույնը։